Օգոստոսի 16-ին ոստիկանությունում տեղի ունեցավ հերթական մասնագիտական պարապմունքը, որը վարում էր ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գեներալ մայոր Սամվել Հովանիսյանը։ Մասնակցում էին ոստիկանության տարածքային բաժինների պետերը, օրակարգի թեմաներն էին համակարգչային տեխնոլոգիաները, ցանցերը, տեղեկատվական անվտանգության խնդիրները, տեխնոլոգիաների կիրառումը Հայաստանի Հանրապետության ոստիկանության համակարգում և բարձր տեխնոլոգիաների ոլորտում կատարվող հանցագործությունների դեմ պայքարի առանձնահատկությունները։ Հարցերի շուրջ զեկուցումներով հանդես եկան ոստիկանության կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության 3-րդ բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Արայիկ Պողոսյանը և ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության 3-րդ վարչության առաջին բաժնի պետի տեղակալ, ոստիկանության փոխգնդապետ Վահագն Հարությունյանը։ Օրակարգում ընդգրկված հարցերի շուրջ ծավալված քննարկումներից հետո ցուցումներ տրվեցին տվյալ ոլորտներում աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու ուղղությամբ։